Հայաստանը մնա հապկի կարզվում, թե դուրս գա։ Այդի չեմ կարասի, դա շատ նուրբ հարց է, հապկից շատ դժգոհենք, որտև ոչ մի բան չձեռնարկեցին, բայց դուրս գալն էլ չգիտեմ, որ դուրս եկանք, մեր տերն ով է, այդ այլ։ Ոնց նայում է, ոչ նայա մի բան, ոչ են մյուսը, պետք է հույսներս մեզ վրա դնենք։ Իհարկե չէ։ Իհարկե դուրս գա, այսինքն հետ ինչ անենք, հազար տարում մենք ավելի քիչ զոհ ենք ունեցել, քան թե Ռուսաստանը, որ սկսեց մեզ պաշտպանել, չեք տեսնում Ուկրաինա հետ ինչ անում։ Երևի պետք է դուրս գա, որտեւ մենք դավաճանների դեմ հետ ենք։ Հա։ Ինչու՞։ Դա պաշտպան չունենք, Ռուսաստանը շուտով քանդվելու է, իսկ մենք մնալու ենք առանց պաշտպան։ Իսկ Ռուսաստանը մեզի երբեք չի օգնել։ Պիտի դուրս գա։ Դուրս գա։ Ինչու՞։ Այնպես ավելի զորավոր գլա։ Իհարկե պիտի մնա, բաբշե ես ինչ ա կատարվում, ես հակառուսական ես տենդենցները։ Հապկից դուրս գան ավելի հաջողված կլինի մեր երկիրը։ Կարծում եմ պիտի մնա։ Ինչու՞։ Լինենք լավատես, պիտի որ ամեն ինչ լավ լինի։ Սենց որ շարունակվեց, Հայաստանը Հայաստանից էլ դուրս կգա։ Ինչ մնաց հապկից։ Մեզ որ հապկը տեր չեղավ, էդի լավ չարեց։ Հապկը մեզ ոչ մի բանով դեր չի օգնե, ոչ մի հարցով։ Եվ մենք, ես չեմ էլ մտածում, որ մի բան կօգնել։ Մեր կառավարությունը պետք է հարցը որոշի նախկին նախագահների հետ։ Դուրս գա։ Ինչու՞։ Դե որտեւ ապագա չունի հապկի կազմում։